բաժանված կանք կասկածել եմ թե արդյոք եղել է այնպիսի ժամանակ, երբ բաժանված լինել արտահայտությունը ավելի առիտ տված լինի լրջորեն մտածելու քան այսօր աշխարհը այնքան եկեղեցական է դարձել ու եկեղեցին այնքան աշխարհիկ որ դժվար է մեկը մյուսից տարբերել ժամանակից այնպես է ջնջված որ եկեղեցիները Որոնք մի ժամանակ ծաղկում էին հոգևոր արտնելություններով, որոնց հոգևոր կյանքը մի ժամանակ խորն էր եւ ուժեղ, այսօր վերածվել են սոսկ ընկերային կենտրոնների, որոնց վրա աստված վաղուց գրել է Իքաբոտ, որը նշանակում է парքը վերածած, հերացած։ Գարցես մարտիկ մտածում են, որเปզի կարողանան հոգիներ շահել ու ազդել նրանց վրա։ Պետք է խառնվեն աշխարին ու նրան նման դառնան։ Այնինչ, երբ մարդ խորը հորի մեջ են գնում, ոչ ոքի մտków չի անցնում անկածին ཕրկելու համար ցածկել հորի մեջ ու ապարկել նրա կողքին։ Այդ անելու փոխարեն նա մնում է վերևում ու մի սանդուղք կամ ղարան է իջեցնում անկած մարդուն ու վեր բարձրացնում ննան։ Օ՜, ոչ։ Նրանք ովքեր հոգիներ են դարձի վերել Ու ներազդել նրանց վրա այն մարդիկ են ովքեր massաներից վեր աստո կողքին են քայլել ու հոգեորայդ բարձունքից ուրիշներին դեպի իրենց մակարդակը ցկել։ Ուրիշներին դարձի べるելու միակ միջոցը նրանցից տարբեր լինելն է։ Այսպես ով հնարավոր է գրավել նրանց մի բանով, որ իրենք ճունեն։ Ազդվելով Աստծուց կարելի է ազդել մարդկանց վրա։ Եթե Աբราհամը ղովտի հետ Սոդոմում ապրելու գնացած լիներ ազդեցությունը քիչ կլիներ։ Միայն այն ժամանակ իր բարեխոսությունները ղովտին փրկություն ապահովեցին, երբ նա հերոու հավատի բարձունքների վրա մնաց Աստծո հետ։ Եկեք բաժանվենք աշխարհից։ Մենք պետք է Աստծո հետ աշխարհից բաժանված ապրենք։ Ուզում եմ ասել նաև որ աշխարը քրիստոնյային տարբեր է ուզում տեսնել աշխարը սրբի իր սեփական պատկերացումը ու ունի դեռավելին եթե աշխարին հաջողում է մեզ իր մակարդակին իջեցնել ծաղրել է սկսում մեզ նայելու է չի արգում մեզ չի մեծարում մեր դիրքը որովհետև ոչնչով չենք տարբերվում իրarից մի հերիտասարտ քրիստոնյակին որը παරելու մեջ ոչ մի բան չեր գտնում ցանկանալով Աստծո համար օգտակար աշխատանք կատարել հանկարծ հարցնում է իր ծնողերոջը Դու քրիստոնյա ես Քրիստոնյա ոչ ապշության պատասխանում է երիտասարդը Իսկ ինչու միթե դու քրիստոնյա ես Այո պատասխանում է աղջիկը Քրիստոնյա եմ Հապա ինչու ես այստեղ Լինում է անսպասելի պատասխանը։ Այո, աշխարհը քրիստոնեային ուրիշներից տարբեր է ուզում տեսնել։ Հայលապես մարդիկ ինչպես պիտի տարբերեն, թե ո՞ր մեկն ով է։ Եթե ճամանագից չի լինելու, մարդիկ ինչպես պիտի իմանան, թե ո՞ր կողմից են։ Եթե մենք այնպես հակնվենք ու այնպես պահենք մեզ, ինչպես բոլորը, Апа մարդիկ ինչպես կիմանան, թե մենք քրիստոնյա ենք, թե ո՞չ։ Պետք է տարբերություն լինի։ Բաժանում Աստծո համար միշտ չափանիշ է եղել։ Աբราհամը պետք է ըլկեր իր երկիրը հայերական տունը ու ամեն ինչից բաժանված գնար առանց գիտենալու, թե ուր։ Մովսեսը հրաժարվեց Փարավոնի աղջկա որդին կոչվելուց։ Նա ավելի շուտ տարապանքը ընտրեց։ Աստծո ժողովրդի հետ, քան մեղքի հաճույքները վայելել շատ ավելի մեծ հարստություն համարելով Աստոնախատինքը, քան Եգիպտոսի գանձերը։ Նույնը տեղի ունեցավ իսրայելացիների հետ։ Դա Աստուն ներկայացնող մի ժողովուրդ էր, ամբողջովին բաժանված իրեն շրջապատող միューズ ժողովուրդներից։ Եզրաս 9-ը եւ 10 ու Նեմիա 13-ի մեջ Երբ բաժանման գիծը խախտվեց խարհ ամուսնությունների հետևանքով ոչ մի զիջում չարվեց։ Հետանոս կիները հերացվեցին ու ամենայն խստությամբ վերականգնեց բաժանման օրենքը։ Այո, բաժանումը տակավին աստծո կոչն է։ Ան հավատների հետ օտարախարը լծակից մի եղեկ։ 2 Կորինթացիների 6:14-ից 18 Պետք է հeraժարվել աշխարից ու բաժանված մնալ, սա Աստծո հրամանն է։ Հիշենք մեր հatkանիշը։ Ըստ Աստծո խոսքի մենք պանդուխտներ ենք եւ օտարականներ։ Ժամանակավոր բնակիչներ այս աշխարի վրա։ Երկնային մի ժողովուրդ օտար երկրում։ Սա մեր տունը չէ։ Լոկ պանդուխտ եմ ես այստեղ, հեռավոր երկրից մի օտարական։ Ու իմ Տերը մի օր կրվի բազմաթիվ վերքեր ստացած իմ հերาวոր տունը կհասցնի ապահով։ Երբ բանդղտության օրերս երկրի վրա վերջանան։ Աստծո իսկական զավակի նկատմամբ թշնամական եւ ատելության վերաբերմունք ունի աշխարը։ Եթե այս աշխարից լինեիք, աշխարը իրենը կսիրեր։ Բայց որովհետեւ աշխարիցը չեք Հապա ես ձեզ աշխարից ընտրեցի, դրա համար աշխարը ատում է ձեզ։ Հովանես 15:19։ Ինչ կասես այս մասին։ Աշխարը ատում է քեզ, եթե այս աշխարից ես, եթե այս աշխարին ես պատկանում, ու եթե ասես, որ պանդուղտ ես եւ օտարական, ապա շուտով կհայտնաբերես, որ աշխարը ատում է քեզ։ Հասկանում ես ամեն ինչ կախված է այն բանից, թե ինչպիսի դժգոհում ունես աշխարհի նկատմամբ։ Բայց ապրելու փաստը աշխարհի նկատմամբ ունեցած մեր սրտի վերաբերմունքի մեջ է։ Ոչ թե արարքների, մի սիրեք աշխարը, ոչ էլ ինչ որ աշխարի մեջ կա։ Եթե մեկը սիրում է աշխարը, որ սերը նրա մեջ չէ։ Արաչի Հովանու 2:15 Հետևաբար մեղադրվելու համար պայման չէ մասնակցել աշխարի բաներին։ Իսկական հարցը հետևյալն է. ուզում ես մասնակցել։ Ցանկություն կա։ Աշխարը ձգքում է քեզ։ Եթե այո, ապա սիրտդ դեռևս աշխարից բաժան չէ։ Դարձյալ լսեցեք։ Շնացողներ։ Չգիտե՞ք, որ այս աշխարհի սերը դժնամություն է Աստծո դեմ։ Քանի որ ով ուզում է աշխարհը սիրել, Աստուն իրեն թշնամի կանի։ Հակոբոս 4:4։ Աստված շատ բարձ ասում է աշխարհի քրիստոնյաների մասին։ Նա հայտարարում է, որ աշխարհի բարեկամը իր թշնամին է։ Նա ով սիրում է աշխարհը, Աստուն չի սիրում։ Ոստի կարևոր հարցը սա է. ինչpisին է իմ սրտի վերաբերմունքը։ Աշխարհն եմ սիրում, թե Աստծուն։ Աշխարի բարեկամ եմ, թե Աստծո։ Շնացող բարը կապունի ինձ հետ։ Ինչ է իմ սրտի իսկական վերաբերմունքը աշխարհի նկատմամբ։ Խոսքը ոչ թե горծողությունների ծե վերաբերվում, այլ մտքིས་։ Վերաբերվում է այն բանին, ինչ սիրում եմ ինչ չեմ սիրում բաժան կանք նշանակում է բաժանվել առաջինը աշխարհիկ հաճույքներից այսպես որոշեց մոսեսը երբ հրաժարվեց մեղքի հաճույքներից եբրայցիների 11:26 ըտը թատրոնը թղթախաղը աստոհետ կապչունեն աշխարհիկ են դրան հոգևոր առաջնորդների Կամ սրբերի կողմից չեն ներմուծված, այլ աշխարհիկ մարդկանց կողմից։ Աշխարհիկ ոգին տարածում է այդ հաճույքները ու տվյալ բաների մեջ աղօթքն ու վկայությունները բացառվում է։ Բարձապես այդ երկուսը միատեղ գոյատևել չեն կարող։ Այն մարդիկ, որոնք նման հավակներ են հաճախում, չեն մասնակցում աղօթաժողովների։ Ո՞չ է հետաքրքրվում են եկեղեցու կատարած հոգևոր գործով։ Ոստի պետք է գա այն ժամանակը, երբ իսկական քրիստոնյան պետք է հնազանդվի Պարս ու Որոշակի հրամանի։ Դուրս եկեք եկ եկ նրանց միջից։ Բաժան ապրեցեք ու սրտով երկեցեք։ Բարով մնա հին աշխար, բարով մնա։ Ես այլևս չեմ ուզում քեզ որովհետև աստված շատ ավելի սիրելի է քան երբևէ կարող ես լինել դու հոգis գոհանում է խաչած քրիստոսով ու այն ինչ կարիքնեմ զգում իր մեջ եմ գտնում երկրորդը աշխարհիկ կապեր անհավատների հետ օտարախառն լծակից մի եղեք ոչ ոք խոս կարող է ավելի հստակ լինել Ոչ մի հրաման ավելի շեշտված։ Աստված չի կարող օտարախառն լծակցությունը հարգել։ Արաջինը աշխատանքային կապեր։ Այն հավատացյալը, որը աշխատանքային անկերության մեջ է մտնում անհավատի հետ, այսպես կոչված աշխարհի քրիստոնյայի հետ մեծ վտանգի ենթարկում իրեն։ Որքան ուզում է թող աղոթի, միևնույնն է Աստվածաշնչի միջի աստո օրնության խոստումը ճունի։ Ու զարմանալի չէ, որ աշխատանքային շատ միջոցառումներ տապալվում են։ Սուրբ գրքի բարձ խոսքին չհնազանդվել նշանակում է աղետ հարավիրել ինքն իր վրա։ Աստված ինչպես կարող է օրնել այն, ինչ դատապարտել է։ Երկրորդ՝ ընկերական գաղտնի միությունների կապեր Միությունների antham լինելը կարող է važ չլինել աշխարհիկ մարդու համար։ Սակայն աստծո զավակի համար Հիսուս Քրիստոսի եկեղեցին պետք է ավելի քան բավական լինի։ Գախտի միությունում կան հրյաներ եւ միադավաններ, որոնք ժխտում են Հիսուս Քրիստոսի աստվածությունը։ Անկամ նրա անունը արտաբերել չեն թույլ տալիս, վախենալով, որ մեղ կգործեն։ Ուզում եմ ասել այն վայրը, որ լավ չէ իմ տիրոջ համար։ Լավ չէ եւ ինձ համար։ Ոչ էլ կարող եմ այդ վայրից ներս մտնել, երբ նրան չի թույլատրվում ներս մտնել։ Որքան parz է ասում Աստված անհավատների հետ, լճակից մի եղեք։ Հรียน անհավատ է։ Միա դավանները անհավատ են, անշուշտ։ Դեռ նույնպես ասած՝ դուրս եկեք նրանց միջից եւ բաժան ապրեցեք։ Օкнаի ներս հնազանդվել ով աստված։ Սակայն դուք կասեք՝ Մասոնը միշտ Մասոն է մնում։ Ո՞ ոչ, ամենևին։ Դա մարդու սարքած օրենքն է, ու երբեք աստծո հավանությունը չի գտել։ Ոչ, իղբայրս, դու կարող ես խզել կապերդ։ Հրաժարվել այդ ամենից։ Դրջալ բոլոր այն խոստումները, որ արել ես այն ժամանակ, երբ աչքերդ փակ էին, ու կանգնել ասսոխոսքի՝ པարզ լույսի տակ։ Երորդ՝ ամուսնական կապեր։ Քանի քանի մարդիկ ընդունել են, որ իրենց ամուսնական կյանքի դժբախտության գաղտնիքը ասսուն չհնազանդվելով օտար լծի տակ մտնելն է։ Այստեղ նույնպես ասսոխոսքը շատ པարզ է քինոզատ է ամուսնանալու ում հետ ուզենա միայն թե տիրոջմով առաջիկ կորնթացիների 7-ի 39 միայն թե տիրոջմով տիրոջմով չամուսնանալ մեկի հետ նշանակում է հյաստապություն ունենալ ասսո օրնությունը ինչպես կարող է իջնել մի օջախի վրա երբ նրա խոսքը խախտված է Շատ երիտասարդ կանայք նման խնդրի առաջ են կանգնել ու խզել իրենց կապերը։ Որիշներ, որոնք շառնակել են չհնազանդվել, ողջ կյանքի ընթացքում անչափ զղջացել են։ Նվազագույն չափով անգամ չի ոգնի այն պատճառաբանությունը, թե ամուսնանում ես մեկի հետ նրան դարձի բերելու համար։ Այն աղջիկը Որ ամուսնությունից առաջ իր ապագա ամուսնուն դարձի բերել չի կարողանում քիչ հույս կարող է ունենալ ապագայի հաջողության վրա Օ՜, Քրիստոնյա գործիչ Իսեր քեզ հնազանդվիր հնազանդվիր Աստծուն ու անհավատների այդ լծակից միլինի Հիմա կարող է դժվար թվալ բայց վստա եղիր Աստված ու դի շատ ավելի լավ ծրագիր ունի քեզ համար։ Մերժել նրա խոսքը շատ վտանգավոր է։ Հնազանդվելը միշտ ավելի ապահով է։ Արդյունքների մասին հարց լինել չի կարող։ Ոստի անհավատների հետ լծակից մի լինի։ Երորդ աշխարհիկ ընկերներ։ Այստեղ նույնպես պետք է կապը խզել։ Աշխարհիկ ընկերներին դուր չի գա քո քրիստոնեական աղոթաժողովը։ Ո՞չ էլ Աստծո զավակը կարող է հաճույք ստանալ նրանց հետ զբաղ문կներից։ Ոախ թե ուշ նրանց ընկերությունը քեզ հոգեպես կախկատացնի, եթե կատարյալ բաժանում տեղի ունենա։ Դժվար է խաղալ կրակի հետ ու ճայրվել։ Բայց դու կարող ես ասել. ինչպե՞ս կարող եմ հրաժարվել նրանցից։ Աստոզավակ դու ճի՞ է որ պետք է հրաժարվես նրանցից դու ո՞հքե որ կ્યાં՞մ քես ապրում նրանք է որ շուտով պիտի հրաժարվեն քեզանից նրանք նույնքան անհանգիստ պիտի զգան իրենց քո ներկայությամբ որքան դու նրանց բարեկամացիր աստոզավակների հետ ու թուղ լինեն նրանք թե դեղին սեվ թե սպիտակ Ու նրանց շատ ավելի արժեքավոր պիտի գտնես։ Ու նրանց ընկերակցությունը առավել ինդուկապող, քան նույնիսկ արյունակցական կապերը Հիսուսից դուրս։ Նրանք պիտի հասկանան քեզ, երբ ընտանիքի տանthamները քեզ չեն հասկանալու։ Այսպիսի բարեկամությունը երբեք չի կարող խզվել։ Նույնիսկ մահը չի խզի։ Բարեկամություն հաստատ իրենց հետ Ում հետ կարող ես անկերանալ ոչ միայն այստեղ, այլ ոչ հավիտենականության ընթացքում։ Գախտնիկը։ Բաժան կյանքի գախտնիկը նոր սիրո, վանող ուժի մեջ է։ Երբեք չեմ մոռանա այն օրը, երբ Grace Armstrong-ը դարձի եկավ։ Այդտեղի ունեցավ Չիկագոյում Կիրակնորյա հետ ճաշիա աշտամունքի ժամանակ։ Գրեյսը բարձապես սահելով ծնկի եկավ։ «Ու եկեկած այնպես, կարծես սիրտը պիտի պայթեր»։ Ոչ ոք չկարողացավ չկ մխիթարել նրան։ «Դուրս գαλλիս, անկերուհիներ» - ասացին նրան, «որ այդ շուտով կանցնի»։ «Ոչ, աղջիկներ» - պատասխանեց Գրեյսը։ «Սա երբեք չի անցնել»։ Որ երբ երիտասարդ տղաները զանգահարում էին նրան ու թատրոն հրավիրում, առանց մի պահ անգամ տատանվելու, ո՞վ էր պատասխանում։ Միակնթարթում հին բաները վերացել էին։ Նայևս չեր սիրում աշխարհիկ հաճույքները։ Ամեն ինչ նոր էր իր համար։ Հիմա Քրիստոսը նրա սրտում էր ու նոր սեր ուներ։ Նա սիրում էր աղոթա ժողովները։ Սիրում էր փողոցի անկյունում կանգնել ու երկել իր փրկչի համար։ Ամենից շատ Աստծո տուններ սիրում։ Այլևս պայքար չկար, պատասխանելու հարցեր չկային, լուծելու խնդիրներ չկային։ Երբ Աստված իր փառավոր լիությամբ մտավ նրա մեջ, աշխարը դուրս եկավ։ Աշխարի համար այլևս եղ չէր մնացել։ Գրեյսը հիմա իր ճիռոչ մոտ է։ Սակայն ինձ письի հոյակապ վկայություն թողեց նախքան տուն գնալը։ Երբ Ալյասկայում հնդկացիների մոտ միսյոներ էին միar ժամանակ սնվեցի, այսպես կոչված շան բիսկվիտով։ Պինդեր, այնքան պինդ, որ միայն ճակացնելուց հետո է, որ ատամներս մի կերպ կարողանում էին մեջը խրել։ Այնուամենայնիվ, ինչ շատ էր դուր գալիս և հաճույքով ուտում էի սակայն եկավ այն օրը երբ խաղաղակրթություն վերադարձա և նորից սկսեցի հաց ու կարակ ուտել ինչ եք կարծում ելի ցանկություն կար այդ բիսկվիտն ուտելու երբեք ոչ մի անգամ 5 օրերի համար աղջք քաշեցի օ մի կտոր շան բիսկվիտ լիներ ուտեի օ գիտեք ինչու Պարզապես, որովհետև ավելի լավ բանն էի գտել։ Դե դուք կերեք շան բիսկվիտը, եթե ուզում եք։ Ինչ վերաբերում է ինձ, ուզում եմ հաց ու կարակ հավայելել։ Ես լավագույնն եմ ուզում։ Ու ֆարկա սո, երբ նոր ծնունդի եւ սուր փոխու աշխարհն ենք մտնում, ամբողջովին գոհանում ենք։ Ոչ էլ մերնում ենք աշխարհիկ բաների համար։ Այսպես բաժանվելը ավելի հեշտ է դառնում։ Դժվար չէ քես զրկել այն բանից, ինչ չես ուզում։ Այսպես սա նոր սիրով անող ուժն է։ Այն օրվանից, երբ աչքերս Քրիստոսին սևեռեցին, ուրիշ ոչինչ չեմ տեսնում։ Հոգու տեսողությունը այնքան շղթայված է, խաչվածին նայելով։